să... Գործից դուրս եկա, գնացինք իրար հետ շոր առնելու, ոչ ժամը համաձայնեց պատերազմը վանակ։ Հարցնում եմ ամեն տարի էլ ամեն անգամ էլ նրա հարցակում են ինչ պատերազմ։ Հետո 27-ին էլ գնացինք տուն, գիշերը զանգեցին իրան, բա արի։ Գնացել էր, այնտեղ ասել էր ամուսնանուն ու գնա։ Իրանք ասել էին, գնում ես վեհապարից, վերցնում ես, որ սակադություն նշանակած օրը պետք է կատարվի ու սանակադությունից հետո կգնաս։ Գնացինք, վեհապարը չտվեց, ասաց հիմա չի կարելի դեռ բանանել, հրավանքա 29-ի առավոտ շուտ եկավ հետևիցս, արդեն հասկացել էր, որ ինքը գործից դուրս էր եկել ժամը 1-ին ու եկել էր հետևիցս ու գնացինք իրան Հոկտեմբերի սկզբին եկեղեցիներ դուրս չէին գալիս, աղոթում էին եկածի համար։ Գնում եմ աղոթում գալիս էին։ Չէին արեք։ Առաջի ընտրված շորնա, որ պետք է հագնեի, եթե հոկտեմբերի 10-ին լիներ արարողությունը։ Այս շորնա եղել։ Սրոմ մեջ կշոտ էի հողան։ Հիմա այս շորի նկարը չունեմ։ Ավելի լավ։ Hi guys! Hi guys! Amen. Wow, or what? We dance and come zangma. Do we want to make a dance? We dance and make a change. Is Kima a friend of Kong Kamen Zangma? Do we take the zangit? Do we want to make a change? Dance and zangit. Do we want to make a change? Kam or what? Dance with Kam Bani Hama. I'm just going to dance. I'm going to dance. We're going to dance. We're going to dance. Դիքը մտքեր գալիս կնում այդ ընթացքում, վերջեցավ, ուսով եմ։